Համեցեք դուք էլ համեցեք բոլորդ էլ համեցեք ժողովուրդ ջան գնացինք Գնում ենք ազգային ժողով աշխից բաքսից գոտիք մեր սիրելի ազգային ժողով Վերջապես դի կարողանանք մենք մտնել մեր ազգային ժողով Դե մենակ մեր դեմա մեր ոստիկանությունը ավտոմատավորներին մեր դեմն են հանում Այդպես ես ասացի, ազգը, հեսա որ սակատան են Երևանը, սարճանականները, ես մի հատ նեց ասա, որ ես մեր սերունդներին ա վերաբերվում, մեր ապակա սերունդներին ա վերաբերվում, ու ասում եմ Զալուբոյի կաշվի գան ասես, թե գոտիներ կսարքեմ կարող, որ իրա չկան, այլում ենք դեպի ազգային ժողով, չեն համաձայնվում, կարքեմ, ինչի մարդ, Ալես Սիմոնյանը համաձայնվի, այո, ուրիշ դիմելա Ալես Սիմոնյաննա, դելի մարտիկալիկ, հապայց Կպատասխան են ձեզ, ամեն ինչը կասեն։ Երբ եկող տարի։ Հարգելիս, մնացածը արդեն իրանք ձեզ ասել է, չէ՞։ Ուրա։ Այո, որ մի հատ լավ մեզ պատժեն, իրանց ուզածը անեն, որ մի քանի չար գործեր ծրագրեն, այն ժամանակ էլ նոր կբացեն, բայց հիմա ո՞նց կարելի ասենք, մտնենք ազգային ժողովը օրհնեն։ Կլի տենց բան։ Եսի օրհնված ծուզավորող։ Օրհնված պետք լինի որտե՞ղ։ Այո։ Որոք այդ փառած առաջին հայոց համանադրության մեջ, այս օջախը գիտես ոնց է կոչում, հայոց տուն։ Սա հայոց տունն է, ոչ թե ԼԳԲՏ-ների տուն։ Դուք չգիտեք, ինչի տուն, անօրենների տուն։ Սա հայոց տունն է, հայ քրիստոնյա մեր ժողովուրդը իր առաջնորդությունը ստանում է այս տունից։ Հիմա մենք ինչ իրավունք չունենք, պարոն ոստիկաններ, բացեք առաջանը։ Բա ոնց կլի տես։ 2000 ջան, ես ես կամ։ Ես չեմ մտնում քաղաքը։ Ես ասացի որ չի թույլատրի։ Բայց ինչու պիտի մեզ չթույլատրի։ ԼԳԲՏ-ը ինչ չթույլատրեի։ Դիմեք, գրավոր դիմեք, կա։ Ինչ գրավոր դիմեք, եկել ենք դիմում ենք բանի տեղ, էլ։ Եթե ձեզ անցագիր կտան, կմտնեք, չեմ տես։ Այնա դիմեցին։ Առավոտից հետ ենք դիմում, բայց ինչի՞ չտվեցին անցագիր։ Կարող եմ ենք հանցագործենք, ինչ հանցանք ենք գործենք։ Բա եկել էին, դուք ձեր պահանջները ներկայացրեցիք, չէ՞ մարդկանց։ Մենք մարդկանց չէ, այս մարդկանց ենք։ Ազգային ժողովի փոխնախագահային պատգամավորներին բոլորին ներկայացրեցիք ձեր պահանջները։ Ազգային ժողովի փոխնախագահան շատ սխալ խոսեց։ Ու չեմ ընդունում այդպես խոսացողներին։ Ենայի։ Խափես գնաց։ Ֆունկտիտի ծխեք ներս։ Ընդամենը։ Փախտեն դուրս ախալ, բոլորը սատանա են, այնտեղ ֆունկտիտի չի կարելի։ Այդպես ընդունենք, տեսեք ժողովրդի կարծիքը։ Այդպես ընդունեն։ Կարող եմ ներկայանալ։ ԼԳԲՏ-ը որ քարշելի խոսքեր ասեց, ոչ մեկ ինչ որ ծափ տվեցին։ Տեկերի տեղ են մենակ բացում ստեղ։ Մենք շարժվում ենք առաջ, ժողովուրդ, մեզ մի արգել եք, մեզ մի արգել եք, ինչ չէ մենակ մեզ արգել եք, իրանց արգել եք։ Ուրեմն, սա հատու կարևորագույն է։ Գարեգինին ասա, թող միակ ելույթ ունենա, ժողովրդին բացատրի։ Իրը պա, որ չբերեր ես։ Ժողովուրդ ջան, մեզ մի արգելված է, միչև այստեղ ծիրատերված է։ Բայց ինչ, իրանց տող բացատրեց։ Բայց այստեղ Ու մրամանով թույլատրվում։ Պանող տարածքը սա։ Չէ, անոն ազգանունը։ Կա մեկը, որ հրամայումա չի թույլատրվում, քանան մտնի։ Ու ով է։ Ուրեմն կա բարեկիր ձև։ Դիմեք նամակների բաժի։ Դուք չտեսեք առավոտ։ Առավոտից մեզ չեք չլում եք։ Ընդեք ուղարկում ստեղ են գալի։ Եթե իրաց պատճառաբանությունը կասեն, ինչու համար թույլ չեն։ Իրաց պատճառաբանությունը եկավ ասեց, մենք չենք ընդունում իրաց պատճառաբանությունը։ Իրանք եկան շատ սխալ խոսացին գնացին։ Իրանք եկան ասացին հայոց պետությունը քրիստոնեության աստվածաշնչով հնարավոր չի առաջնում։ Տես Ալես Սիմոնյանի պատասխանը։ Չեմ ընդունում դες պատասխանը։ Ապա չի կարելի։ Քրիստոնյա ո՞նց է դες պատահայտ։ Իչել են, բոլորը իչել են։ Իչավ սխալ խոսեց, հելավ գնաց։ Հնարավոր չի դեր հայրը մտնի օրհնի դուրս գա։ Մենք բոլորը ստեղ սպասենք։ Ինչու՞։ Ինչու՞ չէ։ Հայ առաքելական եկեղեցու սպասավոր։ Դիմեք այնտեղ քույլատեն անցագիր կտան ներս կմտնենք հասկանալի՞ է։ Դե թույլ է։ Դիմեցինք, իջա։ Ո՞նց եմ ձեզ ասում, հարգելի։
չեն թողում։ Մենք խեղճն ենք, ճիշտ է։ Մեր հավատքը դուք այդպես էլ մեկնաբանում եք։ Եվ դուք ձեր խղճին եք դեմ գնում։ Ինչ անենք, մենք մեր հավատքը չխայենք։ Ձեր երեխեքին է բաղը պիղծ միջավ այլ սարքելու։ Ու դու այսօր որ գնացիք տուն, բարձին որ պարկեցիք, պտի հիշեք ասեք ամոթ մեզ։ Մենք ԼԳԲՏ-ին թողեցինք, ավտոմատավոր չհանեցինք դեմը, իսկ քահանայի դեմը ավտոմատավոր հանեցին։ Թող են գնամ թո կրակի վրես։ Թող կրակի վրես։ Արգելիս, նորից եմ ասում։ Եթե բայց ինչ անենք ավտոմատավոր են, չեք անեն դե։ Նա իր ծառայությունը այդ կարտա։ Իր ծառայությունը չի։ Այո։ Նա մեր զավակն է։ Զավակ իր օր վրա հանում ավտոմատով։ Մենք ինչ ենք ասում։ Մեր դեմ ինչ ծառայություն։ Ձեր վրա ովը նմանատիպ բան արել, որ նմանատիպ ծառայություն ունի Արգելի ոստիկանների, ինչի՞ դուք ձեր մուշը։ Ես ձեզ ոչ մեկին չտեսա, որ մոդենայեք ասեք պարոն Ալեն։ Քանայ այդ նորմալ խոսի։ Էդի մեր հավատքի առաջնորդն է։ Հիմա հարցնեմ հայ քրիստոնյա եք։ Կհարգեմ բոլոր տարբերակը, որ ասեք։ Կասեք, ասորի քրիստոնյան կընդունեմ, ռուս քրիստոնյան կընդունեմ։ Ես դի, չգիտեմ, իրանց կրոնով եմ կընդունեմ։ Ինչ ասեք, հարգանքով ընդունեմ։ Բայց հարց հայ քրիստոնյա եք։ Քաղաքական ես հասարակական հարց է։ Հասարակական կարգ եմ ստեղ ապահում, խնդրում եմ։ Բայց կարելի է իմ հարցին պատասխանել։ Հասկանալի է։ Հայ քրիստոնյա եք։ Այո, հայ քրիստոնյա եք։ Հայ քրիստոնյա եք։ Չէ, եթե այլ տարբերակ կարող է լինել, մենք հարկանք ենք, կարող է, կարող է, ասենք կարող է այլ ազգի մարդ, ասենք ընդունվի, խնդիր չէ, հայ քրիստոնյա է, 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 հայ Բա մեր սիրելի ոստիկանները, հայ քրիստոնյաները։ Բա ինչի ոչ մեկը չասեց Ալեն Սիմոնյան։ Մարդիկ արդար պահանջով են եկել, այո, մենք մեր ծառայությունն ենք կատարում։ Բայց մարդիկ եկել են մեր բալիկների համար, որտեղ մեր բալիկները գնան պիղզ միջավայրի մեջ, մեր դպրոցները բերեն ԼԳԲՏ լցնեն ասեն։ Այսօր որ հասան խորհրդարան խոսացին, վաղը դպրոց են կլցվեն։ Լավ, վաղը ամենտեղ կլցվեն։ Այդ դեպքում ինչի ցեսնից ոչ մեկը չասեց Ալեն Սիմոնյան։ Ձեր շրջապատում չկան ձեր քահանաների միջոցառումների դես դիմել։ Դուք իրեն ասեցիք, ներողություն, դուք ակտիվ դուք ակտիվից ասում եք, չէ՞։ Դա վախն է, որ եկել են հասարակական կարգ ապահովելու։ Հասկանալի է, մենք քաղաքականությունից չենք ճունենք։ Հասկանալի է։ Դա քաղաքականությունն է, պաշտերը դրա համար, դրա համար ձեզ կպատասխանեն, իրենք ասեցին։ Ներեցեք, այդ քաղաքականությունը ձեր երեխեքին, ձեր միջավայրը փախցել Ելու բանը գործողություններ են անում։ Ձեզ է չի վերաբերվում։ Ինձ հետաքրքիր է ձեր մտածելակերպը։ Ուզում եմ, որ դուք ձեր հեղինակությունը, կարողությունը, ձեր գաղափարական կարողությունը, ձեր բացատրելու ես լավ կարողությունը, որ ես 7 ժամ ին հետ եք խոսում, մի հատ էլ Ալեն Սիմոնյանին ասեի։ Ասեք, պարոն Սիմոնյան, այո, մենք ոստիկաններ ենք, բայց այս ժողովուրդը ճիշտ են ասում։ Պարոն Ալեն Սիմոնյան, լսել եք ժողովրդին, ժողովուրդին։ Ձեզ լսել է։ Ներողություն կլսեք։ Այո։ Ժողովրդի պահանջը լսել է։ Այո։ Ձեզ լսել է։ Ներեք, մենք այստեղ պահանջով չենք եկել, էլի, հասկանալի է։ Չէ, բայց դուք կարող եք ձեր ծառայությունը ասել։ Մեր ծառայությունն եք իրականացնում, հասկանալի է։ Դուք ձեր պահանջները ժողովրդի ներկայացրել եք, որ ունի իր կարծիք հնդրությունների զինվորները հասնում են։ Ներողություն։ Դու ծառայությունները Մռավյան լեռների գլխին։ Դե որ մի հրամանը տալիս են, իրենք ինքը հրամանը տալու։ Բայց ես իմ կարծիքը ունեի։ Եթե իմ հրամանատարին սխալ հրաման տար, լավ էլի։ Ես այդ բողոքելով կանեի։ Էդի հրամանը կարկալ։ Ներողություն, ես ձեզ զինվորական կանոնագիրքներ ասում։ Հրամանը կատարում են քննարկում։ Դե իրանք կատարում են, թո մի հատ էլ քննարկեի։ Քննարկում են, թո հրամանը կատարելով, մեզ չթողելով, այն մարդուն ասեին՝ «Պարոն, մեր հրամանատար, դուք սխալ եք անում»։ Պատեր այրեքի ասել աստղ չեք թողում,
թող իրենց պաշտոնը կատարելով, այսինքն մեզ չթողելով, նաև իրենց կարծիքը ասեին։ Այ ամեն։ Ինչու՞ չպետք է ասեն։ Բայց քրիստոնեա մարդիկ են։ Դե ժամանակի խնդիրն է, այդ ժամանակտել իրան կարա շուշացնել իրան։ Ես լսեցի այն։ Իր ելույթը շատ հակառակ էր այս ժողովրդի ասածի։ Բայց ինչի՞ դու քեմի դես։ Ինչու՞ աստվածաշունչը մեկն էլ գիտի։ Բայց ղայնացածը դես սովանին է կայսեր աստուն ասում։ Եվ ինքը չի այդ բաները հասկանում, որ կայսրինը կայսր չի նշանակում, որ ԼԳԲՏ-ն մտնի ազգային ժողով։ Բարձր ամբիոնից ինչ ասես ասի։ Քննարկեցին։ Ու մենք էլ համարենք կայսրինը կայսր, հա, մենք ասելու իրավունք չունենք։ Այ եւ երկրորդ սխալ Ալեն Սիմոնյանի, դու ժողովրդի անունից ո՞նց կարող եք ասել։ Ուրեմն քահանա ժողովրդի անունից չի կարող ասել։ Բավ, Ալեն Սիմոնյանը կարող է ասել, որ նրանք քարտիկ են աշխատանքա տարան են։ Հարգելի ոստիկան, ինչի՞ չեք անում։ Սխալ եք։ Ասում եմ, դուք էլ եք պատասխանում։ Ինչ ժողովուրդ չին՞ դե։ Ձեր հեղինակությունը օգտագործեք։ Նաև մեր ազգի շայամը։ Ձեր պաշտոնը իրենց կամա կատարություն անելը չի։ Սխալ եք դուք։ Դուք եք հրահրում, այ դուք սադրում եք ամեն ինչ։ Հանգստեք, հանգստեք ժողովուրդ ջան, մենք ստեղ ենք ամենուշ կողմը հանգստեք։